որ ընդհանուրը եւ պաշտոնական տվյալներով ասում են արտագաղթն է շատացել, աղքատների թիվն է շատացել եւ նախոստումները տվել չի հանգականացրել, մասնավորապես Իրան Երևան երկաթուղին, նոր ատոմակայանը, Ստեփանակերտ Երևան քիչքի առաջին ուղևորը, հան մի մասնես է սարքսենքը։ Իվեջ այս 10 տարին ընթացքում դուք դրական տեղաշարժում կատում եք, թե Սիրելի բարեկամ, նախ դուզերայի որ դուք հաշվի առնեք, որ դուք կոմպոզիտորի հետ եք խոսում։ Այո, քաղաքացի։ Այո, քաղաքացի, որ շատ բաների ծանոթ է եւ մեր կյանքի տեսակ այնպիսին է, այն արդյունքը ինչի մեջ մենք պատրաստված ենք, որ մեծ ցուկայերի մեջ է առասարակ աշխարհի բոլոր երկրների հետ։ Այդ նույն արտագաղթի պրոցեսը ես ոչ թե արտարածում եմ, այլ ուզած որևէ երկրի մեջ, այնպեսի չափերի ասում Ռուսաստանում, Եվրոպայում եւ այլ մարդիկ միգրացիոն բաներ են փնտրում տարբեր տեղում։ Ես դա չեմ մեղադրում կամ էլ չեմ արտարածում, այլ այնպեսի վիճակ է մեր կյանքը, ապրող մարդ է, ինչպես ուզած որևէ մարդու միշտ կարելի է և գովաբանել, և կարելի է իրեն փնովել։ Եթե ուզենաս լավ բանը տեսնես, լեցուն լավ բան կա, որոնք ինձ մասնավորապես օգնում են օպտիմիզմ պահպանել եւ գրել երաշխիքով։ Եթե ուզենաս վատը տեսնես, միշտ վատը կա։ Ես ինձ սովորեցրել եմ իմ կյանքի մեջ չփորձել տեսնել վատ բաները, կողնորոշվել դեպի լավ բաները եւ այն ժամանակ իմ քայլը կլինի լուսավոր։ Սեր Սարգսյանի, հայս կառավարման 10 տարինի ընթացքում ինչ լավ բան եք դուք տեսել։ Վերջի իր քայլը խանճարեղ քայլ է, այն որ եվրոպական էկոնոմիկ համակարգի մեջ պայմանագիր կարողացավ ստորագրել, ինչպես նրանք հաջողվեց Ռուսաստանի պրեզիդենտին համոզել, որ իր քայլը անհրաժեշտ քայլ է ոչ միայն Հայաստանի համար, ոչ միայն Եվրոպայի համար, այլև Ռուսաստանի համար, դա եւ շատ-շատ ուրիշ բաներ, եթե փնտրենք, եթե ուզենանք, եթե պատրաստ լինենք կգտնենք։ Անա Միթխանյան, դուք լավ բանը մեկ մատնանշում են, դիմադիրները մատնանշում են արտագաղթը, մատնանշում են Ապրիլյան պատերազմը, ողերի կորուստը, որ որևէ նախագահի որոշմունք չեն ունեցել։ Դուք ինչ եք կարծում, իվերջոս սա չի խոսում այն մասին, որ Սերժ Սարգսյանը իրականում ձախողվեց այս 10 տարիներին։ Ոչ, չունեմ ես այդ խոսքը։ Ես ճունեմ անձնապես, ոչ թե ինչ-որ դեկորատիվ բաներ եմ զգացումներ եմ ուզում արտահայտել, իմ մոտ բոլորին ուրիշ տպավորություն է։ Եթե սխալներ ունենք, մենք ազգովի սխալներ ունենք։ Եթե մեր քայլերի մեջ ինչ-որ մի բան թերի է, կնշանակում է մենք բոլորս ինչ-որ բաներում ժամանակին չեն կարողացել պայքարել, ոտի վրա կանգնել, պահանջել ինչ-որ բաներ եւ այլը։ Իսկ մեր բոլոր ոգևորություններն ու թերությունները բացատրել մենակ մեկ բարդով, ամենակիչ Պարոնակնդիմությունը պահանջում է, որ Սերժ Սարգսյանը չառաջադրվի որպես վարչապետ։ Այդ իրենց գործն է, նրանք պետք է պահանջեն։ Կարծում ես պայքարը։ Նա պետք է առաջադրվի։ Իմ համոզումով, որտեւ նա ինքը քարինելի է։ Չէ, երբեք ոչ մեկը մեր կյանքի մեջ անփոխարինելի չի, երբեք։ Յուրաքանչյուրս մեր տեղում կարող եք դիտվել որպես տարբերակ մեր կյանքի, բայց ինքը հասունացել է ամբողջ պատմությանը, վերել է հասցրել այստեղ, ես կարծում եմ, որ բնականոն պիտի լինի իր շարունակությունը։ Իսկ եթե կյանքը հանկարծ ուրիշ բանի առջև կանգնեցնի մեզ, ես պատրաստ եմ ընդունել նաև դա։ Դուք հաստատի երկրի հաջորդ ղեկավարին ներեւս տեսնում եք Սերժ Սարգսյանին։ Ինչու՞ չէ։ Պարոն Միխայելյան, Սերժ Սարգսյանը մշակույթի գործիչներին մեդալներ է տալիս, որը այսպես սկանդալային աղմուկ է հասարակությունում բարձրացնում։ Դուք ինչ կարծիք ունեք, ճիշտ այսպես ասած որոշումներ է կայացնում Սերժ Սարգսյանն այդ մասով։ Ես ուզում եմ, որ դուք նեգատիվ տրամադրության մեջ եք, ես չեմ ուզենա շարունակել ժամից մեջ։ Եթե դուք դիտավորություն ունեք անպայմանորեն վատ բաները տեսնել, ես ձեզ ասեցի, մեր կյանքը այնպիսին է, որ ամեն ինչ կա նրա մեջ։ Ես ասում եմ, ինչ կա հասարակություն։ Այո, մեր հասարակության մեջ դու կարծում ես, ես չեմ ուզում իմ հայրենիքս կատարյալ լինի։ Ես չէի ուզենա, որպեսզի մենք փայլենք այսօր, օրինակ լինենք աշխարհի համար։ Ո՞վ է նրա, որ կատարյալ չեն, որ չեն փայլում։ Մենք բոլորս, եթե ինչ-որ մի բան այնպես չի, ուրեմն մենք ինքներս։ Մենք ինքներս օգնենք մարդուն, որպեսզի նա իր պատասխանատվությունը շարունակի եւ անի միջև վերջ։ Ժողովուրդը օգնի իրեն, որպեսզի անի։ Չեմ կարծում, որ որևէ ղեկավար ուզենա վատ հետ թողնել իրեն։ Պարոն Ամիրխանյան, ի՞նչ է կարծում ընդդիմադիրների այս պայքարը որևէ արդյունք կտա։ Օրինակ Նիկոլ Փաշինյանն է, հա, քալի արշավ իրականացնում ամսի 13-ին։ Հա, շատ լավ։ Նրանք պիտի անեն, գիտեք ինչ, ասեմ այսպես, որ երկիչը նա չի, ով կարող է երկել, այլ նա է, ով չի կարող չերկել։ Եթե Նիկոլ Փաշինյանը եւ ուրիշներ ընդդիմադիր կողմը որոշակի քայլեր ունեն անելու, նրանք պիտի անեն անպայման։ Նա պիտի անեն, որպեսզի այդ նեգատիվիզմի միջոցով մենք կարողանանք հաստատել մեր լավ բաները։ Լավ կողմերը մեր կյանքի, որոնք արկա են, եթե ուզենանք տեսնել, կտեսնենք։ Եկեք մի անգամ երաշցունից խոսենք, եթե կարելի։